Իրականության մեջ դուք էլ ականատեսնեք, որ բավական բազմամարդ է այսօրվա հանրահավաքը, եւ սա ցույցիչ է, որ մեր հանրությունը իրոք մտահոգված է մեր հայրենիքի ապագայով։ Իրականում այստեղ մենք ոչ թե կուսակցական հանրահավաք ենք կազմակերպել, այլ կազմակերպել է հայրենիքի փրկության շարժման հանրահավաքը, ինչը փոխում է ընդհանուր պատկերը։ Վերկուսակցական մի շարժում է այս ձևավորված գործողությունները առաջնորդող շարժումը, և բնականաբար կարծում եմ, որ այն քաղաքացիները, որոնք նույնիսկ չեն էլ համակրում այդ կուսակցություններից որևէ մեկին, պետք է ներկա լինեն այսօրվա հանրահավաքին և իրենց մասնակցությունը բերեն Հայաստանի փրկության գործին։ Հայաստանի փրկության գործին մասնակցությունը քաղաքացիական մակարդակում ենթադրում է ֆիզիկական ներկայություն այս պահին այս հրապարակում, և նաև այո, գոնե այդքանով նպաստել մեր հայրենիքի փրկության գործին, քանի որ ըստ էության այժմ Հայաստանում իշխանություն գոյություն չունի, իշխանությունը պատրանքային եղանակով նշանակումներ է անում, ինչ որ որոշումներ է կայացնում, որոնք փաստացիորեն որևէ ազդեցություն չեն ունենում Հայաստանի ճակատագրի վրա, և սրա վառապացույցը նաև Սյունիքն է։ Սյունիքը քիչ առաջ հայտնի դարձավ, որ Սյունիքի մարզի բոլոր համայնքների համայնքների ղեկավարները եւ ավական անդամները միացել են եւ միասնական կոչով հանդես են եկել, պահանջելով վարչապետ Փաշնյանի հրաժարականը եւ իշխանության հրաժարականը։ Խնդրում եմ ձեր մեկնաբանությունը սրան, եւ երեք Ռոբերտ Քոչյանը հարցազրույցում բավական հետաքրքիր մանրամասներ ներկայացրեց, հատկապես այն մասով, որ գեներալիտետը պատերազմի առաջին շաբաթը փաստորեն դրիվ անգործության է մատնված եղել, և նրանց թույլ չի տվել ներգրավվել զինվորական շարքերում հենց Արայիկ Հարությունյանը, որն է ձեր մեկնաբանությունը։ Տեսեք, ամենախոցելի մարզը այսօր Հայաստանի, իհարկե ամբողջ Հայաստանի Հանրապետությունը ցավալիորեն դարձել խոցելի թշնամական ոտնձգությունների առջև, բայց ամենախոցելի մարզը այս համատեքստում Սյունիքն է։ Ըստ էության մենք ունենք գրեթե ամբողջությամբ սահմանամերձ մարզ, հետևաբար Սյունիքի համայնքապետերի, ավականիների, անդամների այդ որոշումը տեղավորվում է առողջ տրամաբանության շրջանակներում։ Սյունիքի բնակչությունն է, որ այսօրվանից սկսած, երեկվանից սկսած այս խայտառակ Հայաստանի դարպասն է։ Այո, համաձայնագրի ստորագրումից սկսած ըստ էության դարձել է մեր սահմանապահը, և շատ ողջունելի է, որ սյունեցիները ամուր կանգնած են իրենց հողին։ Յուրաքանչյուր սյունեցի, որը չի զիջում իր այգու, իր հանդի, իր գյուղի որևէ թիստ թշնամուն, ըստ էության ապահովում է մեր բոլորի անվտանգությունը։ Բայց եկեք խոստովանենք, որ սյունեցիները պատերազմի ամենաթեժորերին, երբ կրակոցները հասան իրենց մոտ, նրանք արդեն դուրս եկան ընդհանուր կառավարումից և պետական քաղաքական ժունձև արձունական ստերից, նրանք ինքնուրույն համայնքի ղեկավարները հայտարարություն տարածել։ Այո, Սյունիքը շարունակում է Լեռնահայաստանի լավագույն ավանդույթները, և այս իշխանությունը ըստ էության այժմ չի վերահսկում Սյունիքի տարածքը։ Ես դա ցավով եմ։ Իսկ ընդհանրապես ի՞նչ է վերահսկում իշխանությունը։ Սուրեն Պապիկյանը երեկ ասում էր, որ սա մեղմ ասած լկտիություն է, և փորձում են իշխանություն փախցնել Նիկոլ Փաշինյանի ձեռքից։ Նիկոլ Փաշինյանն այսօր հայտարարեց, որ կուսակցությունների մասին օրենքը հապճեպ կմցնի ազգային ժողով և կփորձի կանխել իշխանության ժողովրդի ձեռքից իշխանության զավթումը։ Նա շարունակում է իրեն ասոցացնել իշխանության ժողովրդին։ Ես արդեն ասացի, որ սա կուսակցական շարժում չէ, հայրենիքի փրկության շարժում է, և այստեղ ներկա անձանցից շատերը չունեն որևէ կուսակցության պատկանելություն։ Ուստի համաժողովրդական շարժման դիմացն առնելը, Հայաստանի փրկության շարժման դիմացն առնելը անհնար է։ Այս պայքարը շարունակվելու է թե այս հրապարակում, թե բոլոր հարթակներում, որոնք հնարավոր են օրենսդրական ճանապարհով այս վարչախմբին հեռացնելու համար։ Ուստի ես կարծում եմ, որ յուրաքանչյուր այստեղի մասնակիցը կարող է դա հավաստիացնել, մենք վճռական ենք, և մեր կամքը մեկն է՝ փրկել Հայաստանը այս վարչախմբից, իրականացնել օպերատիվ կառավարում ժամանակավոր կառավարության միջոցով, լուծել մարդասիրական և բազմաթիվ այլ խնդիրներ, որոնց այսօր դիմակայում է Հայաստանը, և ներկայացնել ապագա Հայաստանի տեսլականը, զարգացող Հայաստանի տեսլականը, ոչ թե նվնվացող Հայաստանի, ոչ թե Հայաստանի, որի ղեկավարը կարող է նվաստացվել թշնամի պետության կողմից և անպատասխան թողնել, դա անշուշտ ամոթալի բան է, դա ես եմ ամոթ զգում մեր այսօրվա իշխանության վարքագծի համար։ Հետևաբար այս շարժումը կասեցնելը անմտություն է, պատմության անիվը չի կարելի հետ պտտվել, և անհնար է դա։ Եվ վերջին հարցը, Արցախում ազգային անվտանգության խորհրդի քարտուղար նշանակվել է Վիտալի Բալասանյանի կողմից,
սա ինչ է հուշում, արդյոք սա կոնսոլիդացիայի փորձ էր Արայիկ Հարությունյանի կողմից, թե հակառակը։ Շատ դժվար է մեկնաբանել, կարծում եմ նախ եւ առաջ պետք է մեկնաբանություններ մենք ստանանք Արցախից, որպեսզի հասկանանք գործընթացը։ Անշուշտ գործ ունենք մեծ փորձ ունեցող գեներալի հետ, որը կարող է կառավարել ճգնաժամային իրավիճակ, եւ սա կարծում եմ պետք է գնահատվի դրական, եթե անդերկուլիսային որևէ գործընթաց չկա, որին մենք ծանոթ չենք։